Բարև ձև, աշխարհով սփռված իմ հայ ազգ։ Նոր տեղեկացա սոցցանցերից, որ Սամվել Կարապետյանի մի ելույթի համար նորից սկսվեց ռեպրեսիա։ Իմանալով այս ռեպրեսիաների տարիներ շարունակ իմ հետ կատարվող, ինչ որ կատարվել է, նույնը սկսեցին Սամվել Կարապետյանի դեմ։ Սամվել Կարապետյանը երբեք Հայաստանում չի ապրել։ Սամվել Կարապետյանը սարքել է Ղարաբաղում հիվանդանոց, սարքել է ցիրկը, 33 միլիոն մեր եկեղեցուն ա նվիրել։ Եւ հարգելի հայրենակիցներ, ինչ որ հիմա արվում է, դա ցույց է տալի անօրինականությունը, որ մեր երկիրը ռեպրեսիայի մեջ է եւ ոչ մի անգամ սա լավ բանի չի բերելու։ Իմ խնդրանքը իմ ազգին եւ ձեզ կառավարությանը՝ մեկ ժամ շուտ վերջացրեք նրա հանդեպ բոլոր ձեր արած ռեպրեսիաները։ Սա բերելու է ոչ առողջ մթնոլորտի եւ Հայաստանը տապալելու եք դուք ձեր ձեռքերով։ Մի արեք այդպիսի բաներ, չհաշված որ իմ համար ոչ մի անգամ, երբ որ ես նստել եմ կամ ինձ բռնել են, ոչ մեկ ինձ չի ասել, որ ինձ չբռնեն, բայց ես որպես հայ տղամարդ, Աստծու դիմաց կրող իմ խաչը, ձեզ խորհուրդ եմ տալիս, չգնաք այդ քայլին։ Մի ժամ շուտ վերջացրեք ձեր ռեպրեսիաները եւ մի ժամ շուտ թողեք Սամվել Կարապետյանին հանգիստ։ Սա ասում եմ որպես իմ անձնական կարծիքը, որպես հայ տղամարդ, որ սա բերելու է ոչ առողջ մթնոլորտի մեր Հայաստանում։ Մնաք բարով։